Տիկին Վարդանյան, ԿՊ պատգամավորներն այսօր չներկայացան արտահերտ նիստին, կապալելով մի նախաձեռնություն, որը վերաբերվում է ազգային անվտանգությունը հիմնավորող փաստաթղթին. Կխնդրեմ ներկայացնեք, ինչով էր պայմանավորված այդ բացակայությունը, ինչի մասին է դա խոսում։ Տեսեք, այսօրվա բացակայությունը ըստեյության են ջրբաժանների, ինչի մասին մենք խոսում ենք, այսինքն ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցությունները, որը որպես օրակարգ ներկայացրել էին են կարմիր գծերը, որոնք վերաբերում են Արցախի եւ Հայաստանի անվտանգությանը։ Այսինքն ըստեյության դա մի փաստաթուղթ էր, որտեղ խոսվում էր այն մասին, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մի փաստաթուղթ էր, որտեղ խոսվում էր, որ մենք տեր ենք կաննելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին, Հայաստանի անվտանգության։ Երբ իշխան մեծամասնության պատգամավորները չներկայացան ազգային ժողով, ըստ էության իրենք դրանով հայտնեցին իրենց վերաբերմունքը այդ փաստաթղթին, որովհետև տեսեք, փաստաթղթում չեն խոսվում հրաժարականի մասին, չեն խոսվում Փաշինյանի հեռանալու մասին, այլ խոսվում է մի կարևոր փաստաթղթի մասին, որը պետք է կողմնորոշիչ լիներ բոլորի համար։ Ամենայն հավանականությամբ նրանք վախեցան, որովհետև ինչպես տեսնում եք, նույնիսկ բանավոր չեն կարողանում ասել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, հետևաբար ներկա գտնվելով իրենք վախեցան, որ կլեգիտիմացնեն այն փաստաթուղթը, որը վերաբերում է Արցախի ժողովրդի ինքնորոշմանը։ Տիկին Վարդանյան, մի ժողովրդի մի զգալի հատված դուրս է եկել պետություն եւ պետականություն պահելու պահանջով, այ հայտարարությունը տարածել Ադրբեջանի Ֆրանսիայի դեսպանը, թե պատրաստվում են հանդիպել Հայաստանի եւ Ադրբեջանի երիտասարդությունը խաղաղության օրակարգի շրջանակներում, ինչ կասեք այս մասին։ Գիտեք, շատ հետաքրքիր է, թե այդ ինչպես է լինում, որ իրենց խաղաղության շրջանակներում լարվածություն է նկատվում Հայաստանի սահմանների։ Այդ ինչպես է լինում, որ իրենց խաղաղության շրջանակներում մենք ունենում ենք պարբերաբար վիրավորվածներ եւ զոհեր։ Գիտեք, խաղաղություն բոլորն են ուզում, որևէ մեկը չկարծի, թե այստեղ հավաքվածները խաղաղության չեն ձգտում, բայց մենք բոլորս ուզում ենք արժանապատիվ խաղաղություն։ Մենք ուզում ենք, որ խաղաղությունը իսկապես լինի խաղաղություն եւ չլինի ստորացման արդյունքում, զիջումների արդյունքում։ Եթե իրենց պատկերացրած խաղաղությունը դա զիջումների խաղաղությունն է, ապա փողոցում հայտնված մարդիկ, այստեղ հավաքված մարդիկ այդ խաղաղության կողմնակիցը չեն։ Գիտեք, եւ այսպես բան, հակեղ ցուցադրական միջոցառումներ, թե հեսա երիտասարդները հանդիպեցին եւ այլն, դա դեռևս խաղաղության երաշխիքը չէ։ Դա պարզապես այսպես շղարշ է, որով փորձում են հասարակությանը թմրեցնել, հասարակությանը համոզել, որ իրենց կեղծ խաղաղության օրակարգը իսկապես կյանքի է կոչվում։ Մինչդեռ մենք բոլորս ուզում ենք խաղաղություն, բայց մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղություն, մենք ուզում ենք խաղաղություն, որը չի լինի մեր տարածքային ամբողջականության, չի լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման հաշվին։